Վարի լույս ու վարի առավոտ ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը սկսում է իր աշխատանքը, ասեմ որ մեր մոտ այստեղ մի րոպե առաջ շատ վատ երուզեր էր, վազում էինք, բան ինչ որ այսպեսի sense շատ խառնաշփոթ իրավիճակ էր, իմ շատ սիրելի գործընկերուհին միջայլոց բարի լույս, շրթերքը չէր հասցրել sense տեղում, բան հիմա չի հասցրել, ես առաջարկում եմ հենց հիմա էլ եթերում դու գնամ շրթերքս կսեմ կամ բարի լույս արգելի հեռուստադիտողներ, կգնաս հետո կգնամ, բայց ծուր չի արդա, ընդհանրապես չէ, լավ է, շատ լավ է. Շատ լավ, ուրեմն վստահեմ բոլոր կգտնեմ այս կողմ։ Վստահեմ բոլոր հեռուստադիտողները քեզ հիմա Instagram-ով կգրեն, որ Անի Դաշյան ջան, շատ հոյակապ տեսք ունեք։ Մացեց անեմ գոնե։ Ահա, շատ լավ։ Դե դու էլ բարի լույս ասա։ Բարի լույս հարգելի հեռուստադիտողներ, բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս Արտակ, իմ շատ սիրելի գործընկերներ, այսօր փաստորեն հունվարի 13-ն է եւ ինչպես ասում են հունվարը շատ արագ է անցնում եւ սա ես միշտ ամեն տարի նկատում եմ եւ այսօր Հուլիան Տոմարով մենք նշելու ենք հին նոր տարին, այսինքն կան դեռ երկրներ, այդ թվում նաեւ Հայաստանը, որտեղ կան մարդիկ, ովքեր դեռ շարունակում են նշել հին նոր տարին։ Իհարկե Գրիգորյան Տոմարով դեկտեմբերի 31-ից ենք սկսում նշել, բայց այնուամենայնիվ եւս մեկ առիթ է իրար շնորհավորելու, ասելու շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ, մաղթելու միմյանց դրական լավ, շատ ձեռքբերումների տարի։ Ես մաղթում եմ նաեւ քեզ Արտակ եւ ինչ նպատակներ ու ցանկություններ, որ մեր առջև դրել ենք, փորձենք հասցնել իրականացնել այս տարի։ Ես էլ եւս մեկ անգամ բոլորիս մեր հանրապետությունում գտնվող բոլոր հայերին եւ ոչ միայն բոլոր տուրիստներին նույնպես շնորհավորում եմ, ցանկանում եմ ամենալավն ու բարին եւ վստահաբար ինձ թվում է, որ այս տարի լինելու է շատ խաղաղ, շատ լավ ու շատ երջանիկ տարի։ Ուզում եմ այդպես դրամադրվել, ուզում եմ այդպես մտածել, որ հենց այդպես էլ լինի։ Ես ուզում եմ օրվա մեր նախաբանը նվիրենք մեր ընկերներին։ Մի քիչ խոսենք ընկերությունից։ Խոսենք ընկերությունից, ընկերությունը կյանքում ամենակարևոր եւ թանկ արժեքներից է ըստ իս, եւ շատ կարևոր է կարողանալ պահպանել ընկերությունը, որովհետեւ մի բան է շատ ընկերներ ձեռք բերել է, հետո նրանց չկարողանալ պահել, իսկ պահել չի նշանակում անընդհատ օրինակ նրանց այդ ժամանակ անցկացնել, անընդհատ զանգահարել, որովհետեւ իսկական ընկերները կարող են նույնիսկ չգիտեմ, ամսվա մեջ մեկ անգամ հանդիպել, բայց այդ նույն զգացողությունը, նույն հարազատությունը, որը տածում են նրանց նկատմամբ, եւ ի դեպ նշեմ, որ շատ ընկերներ ավելի հարազատ են երբեմն դառնում, քան արյունակից բարեկամները։ Մի խոսքով, ես շատ սիրում եմ իմ ընկերներին եւ շատ սիրում եմ այն մարդկանց, ովքեր ունեն լավ ընկերություն, եկեք ամուր պահենք մեր ընկերներին եւ մեր ընկերությունը։ Ես էլ կավել ասնեմ, որ հենց հիմա իմ ընկերները ինձ ուղիղ եթերում նայում են ու գրեթե ամեն առավոտ նայում են ինձ ուղիղ եթերում, ամբողջ գիշեր չեն քնում, որպեսզի կարողանան առավոտը շուտ արթնանալ, իրոք 950 միացնել ATV հեռուստաընկերությունը, առաջին ծրագիրը եւ դիտել իհարկե Արտակին եւ Անի Դաշյանին։ Այնպես որ ուզում եմ անհատապես շնորհակալություն հայտնել բարձր տրամադրության, ոգելրության, մի խոսքով ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ դուք բարձր տրամադրության գրավականն եք, Կարլոս եւ Հակոբ, ես ողջունում եմ ձեզ եւ ցանկանում եմ ամենալավն ու բարին։ Անի ջան, իրականում ընկերությունը դա ընտանիքի մի մասն է ինձ համար եւ իմ բոլոր ընկերները իմ ընտանիքի անդամներն են, իմ ընտանիքի անդամներն են եւ ես ունեմ բավականին մեծ ընտանիք եւ ոչ միայն Հակոբին եւ Կարլոսին, բոլոր իմ ընկերներին, բոլոր քո ընկերներին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր գոնե մի ընկեր ունեն, գոնե դե իհարկե սխալ արտահայտություն է այս դեպքում, եթե ունեն ընկեր, բոլորին ողջունում ենք, մի խոսքով ընկեր առատ լինեք դուք ձեր կյանքում։ Շատ բարի Արտակ, իսկ լինում են դեպքեր, երբ չգիտեմ, տարբեր թեմաների ժամանակ, խոսակցությունների ժամանակ չեք հասկանում միմյանց եւ այս դեպքում ինչպես եք հարթում հարաբերությունները, որովհետեւ իսկապես շատ դժվար է պահպանել, պահել ցանկացած հարաբերություն, այդ թվում նաեւ ընկերությունը։ Ես սարսափում եմ ողակի մտերիմ մարդկանց հետ կոնֆլիկտներ ունենալուց, դրա համար աշխատում եմ, շատ են լինում այդպիսի դեպքերը, որ ինչ-որ մի հարցի շուրջ կարող ենք չհասկանալ, բայց աշխատում եմ, որ երբեք դա չվերածվի կոնֆլիկտի, որովհետև մեծ վախեր ունեմ իրականում շատ մտերիմ մարդկանց կորցնելու հետ կապված, մտերիմ մարդկանց հետ ինչ-որ լուրջ կոնֆլիկտներ ունենալու հետ կապված, դրա համար փորձում եմ ամեն ինչ անել, որ բանը դրան չհասնի։ Թեկուզ զիջել, թեկուզ, չգիտեմ, մի խոսքով գնալ այնպիսի քայլերի, որ ամուր պահվի ընկերությունը։
Իսկ հետաքրքիր է քո ընկերները, բակի ընկերներ են, չգիտեմ, դպրոցի ընկերներ են, կամ գուցե ուսանողական ընկերներ են, թե բոլոր ժամանակահատվածների ժամանակներից ունես ընկերներ։ Ես ունեմ ընկերներ թե բակից, թե դպրոցից, թե համալսարանից և բոլորին շատ սիրում եմ, ինչպես բոլոր են մարդիկ, ովքեր ընկերության արժեքն ու գինը հասկանում են, և բոլորն էլ իմ շատ լավ ընկերներն են։ Իսկ քո դեպքում կան դպրոցից մնացած ընկերներ, բակից մնացած ընկերներ։ Ես ունեմ շատ լավ ընկերներ դպրոցական տարիներից, բայց այսպես ավելի շատ կապը պահպանվել է իմ ուսանողական տարիների և աշխատանքային ընկերների հետ, որոնց ընկերուհուս հետ ում հետ սովորել եմ համասանում, և ընկերներ, որոնց հետ աշխատել եմ։ Մի խոսքով ինձ մոտ էլ կյանքում այդ տարբեր կյանքի բոլոր փուլերից կան ընկերներ, չնայած էլի եմ նշում, հիմա ժամանակի առումով այնպես չի ստացվում, որ, չգիտեմ, շաբաթվա մեջ շատ հաճախ հանդիպենք, միգուցե կարող է ստացվի, որ ամսվա մեջ մեկ անգամ հանդիպենք, բայց սա իհարկե արդարացում չէ, պետք է ժամանակ գտնել միշտ ընկերների համար, որովհետև ընկերների հետ անցկացրած ժամանակը ես համոզված եմ երկարացնում եմ մեր կյանքը։ Ես էլ եմ այդպես կարծում, և ևս մեկ անգամ, ինչքան էլ ասենք, մեկ է քիչ է։ Շնորհակալություն ենք հայտնում մեր բոլոր ընկերներին, ուղղակի լինելու համար, ուղղակի ծնվելու համար, դա ինձ թվում է ամենալավ բանն է, որը որ կարող էր պատահել բոլորս հետ։ Հուզվեցինք, Արտակ, մի տեսակ հիշեցինք ընկերներին և հուզվեցինք, բայց հիմա ուզում եմ հուզմունքը մի կողմ թողնել և հիշել մեր գործընկերներին, որովհետև մենք շատ սիրում ենք նաև ոչ միայն մեր ընկերներին, այլև գործընկերներին, հարգելի հեռուստադիտողներ, չենք մոռանում օրվա ընթացքում շատ թեյ խմել, ես առաջարկում եմ դիլմա անպայման խմել, որովհետև դիլմահը լավագույնն է շուկայում և արդեն ապացուցել է 30 տարիների ընթացքում, որ լավագույնն է, ինչու է լավագույնը դիլմա, որովհետև հենց բնության կողմից է աճեցվում այս թեյը, Շրիլանկայի սրտում, ես ամեն անգամ դիլմայի մասին խոսելիս մեծ ցանկություն եմ ունենում հենց հայտնվել այդ թեյի անտառներում և ինքս ձեռքով հավաքել, ինչպես որ արվում է, ձեռքով տեղում հաթաթ հավաքվում է, փաթեթավորվում, ինչի արդյունքում էլ չի կորցնում իր համայն հատկություններն ու օգտակարությունը հաճախ օգտագործենք դիլմահ։ Ես էլ ուզում եմ նշել, որ պետք է ճիշտ ջուր օգտագործել և ջրի ընտրությունը իրականում շատ կարևոր է, հատկապես այս տոնական օրերին, երբ չեն կարող հրաժարվել սեղանից օգտվելուց, մի խոսքով դե գնում ենք տարբեր տեղեր, չենք չնեղանալ մարդիկ, չէ՞։ Դե իրականում այո, եւ ավելորդ քաշ հավաքելն էլ դե իրականում շատ հեշտ է ստացվում, դրա համար առաջարկում ենք օգտագործել Հայաստանում միակ բարձր pH մակարդակով իոնիզացված ֆիտ ջուրը, որը շատ արագ զգալիորեն կարգավորում է նյութափոխանակությունը, դուրս է բերում օրգանիզմից ավելորդ ճարպերը, նպաստելով նիհարեցմանը։ Էնպես որ ֆիթ ջուր, շատ առողջ ջուր, որը որ կարող եք տրամադրել ձեր երեխաներին դուք խմել և ջրի օգնությամբ առողջ մնալ։ Իհարկե, ընդհանրապես օրվա ընթացքում շատ ֆիթ ջուր օգտագործեք, հարգելի հեռուստադիտողներ։ Իհարկե, յուրաքանչյուրի մոտ տարբեր ինդիվիդուալ է, ասում են 1.5-ից 2 լիտրը մինիմում քանակությունն է, նայած ըստ քաշի, որ պետք է օրվա ընթացքում օգտագործել։ Օգտագործեք ֆիթ ջուր, եղեք շատ ու շատ առողջ, և իհարկե, նույնիսկ կարող եք ինքնուրույն չգնալ, ժամանակ չծախսել, գնալ խանութից գնել ֆիթ ջուր, դիլմա, ցանկացած մթերք, որը ձեզ անհրաժեշտ է տանը, կարող եք առաքման միջոցով այս ամենը կազմակերպել շատ հեշտ, շատ արագ։ Կա գլովոն մեր կյանքում, որը հեշտացրել է մեր կյանքը, հավելվածը ներբեռնում եք, առաջին պատվերն անվճար է, հրավիրում եք ձեր ընկերներին, ստանում եք շատ ու շատ զեղչեր, ակցիաներից եք օգտվում, և ասեմ, որ առավելագույնը 30 րոպեների ընթացքում է գլովոն ցանկ ցանկացած առաքանի հասցնում ցանկացած հասց է, և ոչ միայն Երևանում, այլև Գյումրիում ու Վանաձորում։ Տես ինչքան լավ սկսվեց մեր առավոտը, շնորհավորեցինք մեր հեռուստադիտողներին և մեզ 5 նոր տարվա կապակցությամբ, խոսեցինք ընկերներից, ողջունեցինք մեր ընկերներին, մեր գործընկերներին նույնպես, դե ընկերներն ու գործընկերները, դրանք գիտես ինչ, շատ կարևոր տեղում հատվում են իրար հետ, մեր գործընկերներին նույնպես հիշեցինք, ես առաջարկում եմ մեզ բան չմնաց անելու, ուղղակի պետք է մի շատ լավ բարձր տրամադրություն ապավող տեսահոլովակ հենց հիմա ասել և հանգիստ նստել, վայելել լավ երաժշտություն։ Ինչ կարծիք ես։ Ես կիսում եմ քո կարծիքը, դիտենք տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք և կշարունակենք առաջին ծրագիրը։ Դե ինչ, վերադարձանք ԱԹՎ Երուստանգերության
Առաջին ծրագրի տաղավար շատ հաճելիորեն նստած խոսում ենք ինչից վիրուսներից։ Այո, ստրեպտակոկից նույն ինքը։ Այո, վերջերս շատ ակտիվ տարածում ունի այդ կոկորթային վիրուսը, ես գրեթե բոլոր իմ ընկերների մոտ նկատել եմ, դա բոլորը բողոքում են, որ դե ես հասցրի բուժվել իր դեպարտակայս ընթացքում նոր տարուց հետո, որևէ այլ նշան չկար, նույնիսկ տաքություն չկար, տաքության բարձրացում, նույնիսկ կոկորտի կարմրացություն չկար, պարզապես շատ ուժեղ ցավում էր կոկորտս, շատ ուժեղ էր ցավում, չգիտեմ, մրսածության ցավ չէր, ես որոշեցի գնալ բժշկի, իդեպ ես խորհուրդ եմ տալիս մեր հեռուստադիտողներին էլ ինքնաբուժմամբ չզբաղվել, որովհետև շատ քիչ մարդիկ կան, ովքեր գնում են բժշկի և բժշկի խորհրդատվությամբ են արդեն բուժում նշանակում, շատերս այսպես որոշում ենք տանը ինչ տեղ պատահի խմենք, ինքներս մեզ բուժենք, հետո դա չի բուժում և այսպես շղթայական վիրուսը շարունակում են տանկի բոլոր անդամներին և շրջապատին վարակելով և բարդացնելով իրավիճակը։ Եվ ինչ խորհրդվեց բժիշկը։ Ես ասեմ, որ բժիշկը նույնիսկ ասեց, որ որևէ կարմրացություն չկա կոկորտում, որևէ բան չկա, կարելի է ինչ-որ փչիկ նշանակել, բայց ես խնդրեցի, որ անպայման հանձնեմ ստրեպ տեստ կոչվածը, որը հենց ստրեպտակոկի այդ տեստն է։ Եվ ցավոք դրական պատասխան եկավ, իսկ այս դեպքում պարտադիր արդեն ոչ իմ կամքով, բայց սա պարտադիր բուժում է, անտիբիոտիկներ պետք է խմել եւ այլն, ինչ է ասածս, որ ինքնաբուժությամբ պետք չէ զբաղվել, հարգելի հեռուստատեսողներ, այսպես մենք իրավիճակը էլ ավելի ենք բարդացնում, այնպես որ ցանկացած սիմպտոմի դեպքում դիմենք մեր բժիշկներին, փորձենք խորհրդատվություն հարցնել և նրանց նշանակած բուժումը ընդունել, որպեսզի շուտ ապաքինվենք, կազդուրվենք և մեր շրջապատի մարդկանց ևս չտանջենք։ Ես էլ առաջարկում եմ իմունիտետը բարձրացնելու համար հաճախ զբաղվել սպորտով, առավոտյան կարելի է վազել, կարելի է տանը մանրամարզություններ կատարել, կարելի է շատ թեթև չհագնվել, բարակ չհագնվել եւ այս ամեն ինչի հետ միասին համել առողջ սնվել, որը վստահաբար ասում եմ, որ իմունիտետը կբարձրացնի եւ այսպիսի վիրուսների հավանականությունը, որ կվարակվեք, կհիվանդանաք, մաքսիմում կքչանա։ Էնպես որ կարելի է եւ սպորտով զբաղվել եւ մի քիչ հետեւել, տակ հագնվել եւ ինչու՞ չէ, նաեւ ինչ ինչու՞ չէ նաև առողջ ծնվել։ Առողջ ծնվել, այո։ Ես ասացի, որ մոռացա, գիտես։ Հա, ես հիշեցի քո խորհուրդները, ես հետևում եմ քո խորհուրդներին արտակ, այնում է իր ուղարկում համբույրներ եւ քանի որ ես խնդրեցի, քանի որ խնդրեցի ինձ թեյ պատրաստել, մեր շատ-շատ սիրելի աշխատակիցը, ով նշում է, որ երբեք իր անունը չտանք, ես ասում եմ, որ ձեզ շատ եմ սիրում, շնորհակալ եմ թեյ ինձ պատրաստելու համար եւ այս օթային համբույրը ուղարկում եի մեր շատ սիրելի աշխատակից, տակցին, ով չի ուզում, որ իր անունը նշվի, բայց եւս մեկ անգամ շնորհակալություն։ Բայց կնշենք, թե ինչ թե ես խմելու, դիլմա ես խմելու, բնականաբար, որպեսզի քեզ ավելի լավ զգաս։ Դե ես գնամ, թե ես վերցնեմ, դու էլ եթե առաջարկներ ունես կամ միգուցե առաջարկում ես գովազ դիտել կամ միգուցե առաջարկում ես տեսա հոլովակնել, դե քանի որ դու ոնց մեր TV-ում ասում ես, այդպես է լինում է, դու ասա, ես գնամ թեզ վայելեմ։ Գնա թե այդ վայելի, ես էլ խորտամ մեր հեռուստադիտողներին վայելել իրենց թեյը, սուրճը, ինչպես որ ցանկանում են սկսել առավոտը, իսկ կան մարդիկ, ովքեր այսպես կոֆեման են եւ առանց սուրճի չեն պատկերացնում իրենց առավոտը, բայց հետո արդեն բնականաբար սիրում են նաեւ թեյ վայելել, որովհետեւ եղանակն է նաեւ թելադրում, շատ ցուրտ է դրսում, ես ասեմ, որ հենց հաղորդման սկզբում մի փոքր երկար ժամանակ է պահանջում տականալու համար, որքան էլ տաք ենք հագնում, նույնն է արդեն դրսում, հունվար ամիսն է եւ ինչպես նշեցի արդեն հունվարի 13-ն է, նոր տարին է, հին նոր տարին է եւ մի փոքր տխուր օր է այսօր եւ ուրախալի, քանի որ կարող ենք այսօրն էլ դարձնել տոն, նշենք նոր տարին, բայց տխուր է այն առումով, որ արդեն պետք է հավաքենք տոնածառը եւ ամեն անգամ ամեն տարի ինձ մոտ, չգիտեմ, տխրություն է առաջանում, ապրես արտակ, վերադարձա այն մտադրությամբ եւ այն հույսով, որ մեկ էլ տեսար առանց ինձ ինչ որ սկսեց ինչ որ հետաքրքիր բաներից զրուցել, դե ես էլ ուզում եմ հետաքրքիր զրույց ունենալ միշտ քեզ հետ, այնպես որ ասցի գամ խելոք նստեմ, այստեղ դեռ ինչ ես ասում։ Հա, չէ, խոսում էի, որ այսօր նաև բացի նրանից, որ կարող ենք բարձրացնել մեր տրամադրությունը նշել հին նոր տարին, նաև ամեն տարի տխրում եմ այսօր, որովհետև պետք է հավաքել տոնածառը արդեն, իսկ միշտ տոնածառը հավաքելը տխրություն է պարգևում, բայց շնորհակալություն հայտնենք նաև այս տարվան իդեպ հավաքելու տոնածառը, ես շնորհակալություն եմ հայտնում
մեծի սերով ակնկալիքով, որ մյուս տարի էլ ավելի բարձր տրամադրությամբ զարդարելու ենք տոնածառը եւ էլ ավելի դրական լիցքերով ու հույզերով սպասելու ամանորի հրաշքին։ Դե ինչ, այսքանից հետո ինձ մնում է միայն ասել գովազդ մեր եթերում, որից հետո պարտադիր կվերադառնանք, ես վայելեմ իմ ձիլմաը, դուք մնացեք հեռուստային էկրանների առջև, շատ շուտով կվերադառնանք։ Գովազդ։Առաջին ծրագիրն է ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, հատկապես բոլոր նրանց բարի լույս, ովքեր հենց սկզբից մեզ չէին հետևում եւ այս պահին կարողացան միանալ։ Ես խոհանոցում եմ եւ ասեմ, որ այսօր շատ հետաքրքիր եւ արագ պատրաստվող աղանդեր եմ առաջարկելու, կատնաշորով պատրաստվող, ինչի համար մեզ անհրաժեշտ է կատնաշոր 400 գրամ, 50 գրամ կոկոսի փոշի, 50 գրամ կարագ, 50 գրամ վանիլային շաքար, 50 գրամ շաքարի փոշի եւ իհարկե 1 տուփ շոկոլադ առանց միջուկի։ Կարծես թե այսքանն է բավական եւ իհարկե նաեւ շոկոլադի մեջ մի փոքր մոտավորապես 40 գրամ ձետ ենք օգտագործելու, իսկ շոկոլադը պետք է հալեցնել գոլորշու վրա։ Ես ասեմ, որ այստեղ փչում է սառը օդ, կարծես թե տաքի փոխարեն, բայց ոչինչ, կարևորը որ դուք չեք զգում հարգելի հեռուստադիտողներ, կարևորը ձեզ մոտ շատ տաք է։ Ինչ ենք անում առաջին հերթին։ Առաջին հերթին պետք է կոկոսու փոշու վրա ավելացնել կատնաշորը, ինչպես արդեն նշեցի, 400 գրամ, այսինքն մոտավորապես 2 տուփ կատնաշորը բավական է, եթե տուփով եք գնում։ Ահա, այս տարան ինձ այլևս անհրաժեշտ չէ, այնպես որ տեղափոխեմ, չխանգարի։ Շատ լավ սկսում ենք հարել։ Իդեպ նաև սուրճի ու թեյի հետ է շատ համեղ ստացում, բայց մի փոքր ժամանակ է պահանջելու, ոչ միայն պատրաստման ընթացքն է ժամանակ պահանջում, այլև սառնարանում, սառցարանում ավելի ճիշտ դնելը, այնտեղ պետք է մնա մոտավորապես 30 ժոպե։ Այստեղ ավելացնում ենք նաև շաքարի փոշին, 50 գրամ, ինչպես արդեն նշեցի, եւ նաեւ վանիլային շաքարը, ահա, այսքանը կարծես թե բավական է։ Նորից շատ լավ խառնում ենք։ Եվ այստեղ պետք է դիմել ձեռքերի օգնությանը, հարգելի հեռուստադիտողներ, որովհետև պատառաքաղով այնքան էլ չի ստացվի, հատկապես եթե կարակը դեռ սառը վիճակում է։ Մի փոքր նախապես պետք է հալեցնել կարակը, որպեսզի ստացվի այսքանը, կարծես թե 50 գրամ է, չէ՞, եթե այս տուփ կարակը հատկապես 200 գրամ է, այո, 50 գրամ առանձնացնում ենք եւ մի փոքր պետք է տակացնենք, ինչպես անենք, որ չհալչի կարակը։ Այ մեր հեռուստադիտողներից մեկը, որ հիմա ինձ խորհուրդ տար, ինչպես անենք, որ կարակը մի փոքր փափկի, բայց չհալչի։ Երևի թե մի փոքր երկար պետք է թողնել այսպես մնա։ Լավ, ամեն դեպքում կարակը դեռ թող մնա, ինքն իրան կփափկի։ Նոր կավելացնենք արդեն խառնված զանգվածին, իսկ այստեղ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ վանիլին, շաքարի փոշի, կոկոսի փոշի եւ կատնաշորը շատ լավ պետք է հարել, որպեսզի միասեր զանգված ստանա, հետո ես արդեն կցուցադրեմ, թե ձեռքի ինչ շարժումներով ենք ստանալու գեղեցիկ աղանդերը։ Մինչ այդ ես առաջարկում եմ միացնել գազօջախը։ Ինձ մոտ, քանի որ այստեղ ջուրը արդեն եռացած է, դուք եւս կարող եք եռացնել կամ թողեք, որ գազօջախի վրա եռա։ Մանրացնում ենք շոկոլադը, 1 տուփ բավական է, եւ ամենակարևորը, որ միջուկ չունենա։ Հիմա տեսնենք, սա այստեղ կտեղավորվի, թե ոչ։ Այս ապսեն կարծես թե մի փոքր ստացվեց կացայի համար, այս կողմ տեղափոխեմ, այս բավականին լավ է։ Եվ սկսում ենք հալեցնել
սկսում ենք հալեցնել շոկոլադը։ Այստեղ ավելացնելու ենք նաև մի փոքր ձետ, հարգելի հեռուստադիտողներ, մոտավորապես 40 գրամ ձետ ենք ավելացնելու և շոկոլադի հետ միասին հարելու ենք։ Իդեպ այս աղանդերի պատրաստման համար նաև շատ հետաքրքիր և համեղ է լինում, երբ օգտագործում եք ցանկացած ընդեղ են։ Ես այսօր կարծես թե ունեմ նաև ընկույս ինձ մոտ, ես որոշեցի, որ պետք է ընկույզով պատրաստեմ։ Հիմա ինչ եմ անելու, ընկույզը կտրատելու եմ քառակուսիներով, մանր-մանր, հետո արդեն ընթացքը ձեզ կցուցադրեմ, մինչ այստեղ կարակն է հալչում, ես իդեպ կարող եմ գազօջախի մոտ դնել, որպեսզի ավելի արագ փափկի, իսկ այս ընթացքում կկտրատեմ ընկույզը, ցանկացած ընկույզի տեսականի կարող եք օգտագործել, որը որ ավելի շատ եք սիրում, և բացի շատ համեղ լինելուց, կաթնաշորով այս աղանդերը նաև շատ գեղեցիկ են ստացվում, երբ այնտեղ օգտագործում ենք նաև ընկույզ, բայց որևէ խնդիր չկա, եթե օրինակ հիմա ցանկանում եք պատրաստել ինձ հետ միասին և տանը օրինակ վերջացել է ընկույզը կամ չեք գնել կամ չկա, առանց ընկույզ ևս կարելի է պատրաստել։ Եվ չեք մոռանում նաև հարգելի հեռուստադիտողներ, մեզ հետևել նաև on-line հարթակում, եթե չեք գրանցում բաղադրիչները կամ մոռանում եք, չեք ֆիքսում որևէ բան, պարզապես հայատար հավաքում եք առաջին ծրագիր, հավանություն եք տալիս մեր Instagram-յան և Facebook-յան էջերին և այնտեղ տեսնում բոլոր բաղադրատոմսերը, որոնք պատրաստվում են առաջին ծրագրի խոհանոցում։ Եվ նաև իհարկե տեսնում եք մեր հյուրերին, ովքեր գալիս են առաջին ծրագրի տաղավար, այս կամ այն առիթով և այս կամ այն թեմայի, հետաքրքիր թեմայի շուրջ ենք զրուցում։ Այսօրն էլ բացառություն չի լինելու, մեզ մոտ տաղավարում հետաքրքիր հյուրեր են լինելու, այնպես որ մնացեք առաջին ծրագրի հետ, հարգելի հեռուստադիտողներ, և եթե այն մարդկանց թվին եք պատկանում, ովքեր տոնում է ոչ միայն նոր տարին, այլև հին նոր տարին, լավ առիթ է հետաքրքիր ինչ-որ ուտեստ պատրաստել ու դիտել առաջին ծրագիրը, եթե ունեք այդքան ժամանակ, չեք աշխատում, տանն եք։ Ես վերադարձա, վայելեցի թե ես, ամենակարևորը առողջացա, շատ արագ տրամադրվեցի, որ այլևս լավ է լինելու, այնպես որ ասա, ինչ-որ ենք ես օգնում։ Ամենակարևորը տրամադրվածությունն է, այսօր շատ բան չկա անելու, այսպես ասեմ, արդակ ամեն ինչ գրեթե արված է։ Վերջացրեցիր արդեն խոհանոցում աշխատանքներ, ընդամենը 5 րոպեով էի բացատրում։ Այո, սա 5 րոպեում պատրաստվող աղանդեր է, բայց երկար պետք է մնա սառցարանում, մոտավորապես 30 րոպե անհրաժեշտ է, որպեսզի մնա սառցարանում, այնպես որ այնքան էլ արագ չենք վերջացնում, պատրաստման ընթացքն է արագ տևում, բայց վայելելու ժամանակը մի փոքր ավելի ուշ է գալիս։ Դե արի մի անգամ էլ հատուկ իմ համար կրկնենք, թե ինչ բաղադրիչներ են պետք։ Այս աղանդերի պատրաստման համար անհրաժեշտ է մոտ 400 գրամ կաթնաշոր, 50 գրամ կոկոսի փոշի, 50 գրամ շաքարի, այ այստեղ վայ ջուրն է բլբլթում, կարծես թե մի փոքր ավելի շատ բլբլթալու հատկություն ունի, շատ է մի փոքր լցված, որը գոնե 3-4 անգամ բլբլթում է, 50 գրամ շաքարի փոշի, վանիլին է անհրաժեշտ մեզ և 50 գրամ նաև կարակ, իհարկե շոկոլադի մասին չմոռանանք, 1 տուփ շոկոլադ, դառը, քաղցր, ինչպիսի շոկոլադ, ըստ ցանկության, ըստ ճաշակի, ինչպես որ նախընտրում եմ, քանի որ երման է այդ ջուրը, այ ինձ էլ է թվում, որ ես հիմա կվառվեմ, բայց արի մի վառվիր, հա, ոչինչ, փաստորեն ստացվեց, ես հիմա շատ արագ մի փոքր կպակասեցնեմ ջուրը, որպեսզի բլբլթոցը չպա, մնացած այստեղ պոպոկը կտրատեմ, կարող ես, հիմա որ ես էլ ներդրում ունենամ, էլի, ճիշտ է, փոքրիկ, բայց կարևորը ունենամ, այստեղ մնացել է, նորից մոռացել էի, որ այս տարան բավականին տաք է, այո, եւ նաեւ չէ, դեռ չվառվեցի, այնպես որ ամեն ինչ կարքին է, եւ օգտագործում ենք նաեւ ընկույզ, որը ըստ ցանկության է նորից,
improvis կարող ենք անել, տարբեր տեսակի ինկուսներ օգտագործել, մի տեսակի կամ ընդհանրապես չօգտագործել, ով ինչպես ցանկանում է, ինձ անհրաժեշտ է նաև խառնել շոկոլադը եւ մենք հիմա, գիտես, ինչին ենք, չէ, այսքանը բավական է, ինչին ենք սպասում, ինչին, ինչին ենք սպասում, որպեսզի այս կարակը մի փոքր փափկի, քանի որ սառնարանի ցանեցի եւ բավականի սառն էր, մենք պետք է սպասենք, որ կարակը փափկի, հալչելու, այո, շատ պետք չէ հալչի, այսինքն գրակի վրա չեմ կարող դա անել, այսինքն ինքն իրան սենյակային ջերմաստիճանում պետք է փափկի, որպեսզի կարողանանք արդեն այս զանգվածին ավելացնել կաթնաշորով, շատ լավ խառնել եւ ես արդեն կցուցադրեմ, թե ինչ ֆորմաներ ենք ստանալու, ինչպես ենք տեղադրելու սառցարան, 30 րոպե մնալու սառցարանում, որից հետո պետք է արդեն որպես մայր ես քեզ հարց եմ պատրաստել։ Պատրաստ ես։ Այո։ Ընդհանրապես ինչպես ես վերաբերվում համակարգիչներին, այսինքն խաղերին ավելի կոնկրետ, gaming-ին, ինչպես ես տրամադրված այդ արդիվ, եթե երեխաները որոշեն, որ պետք է gamer դառնալ, օրինակ։ Ես, եթե անկեղծ, լավ չեմ տրամադրված, բայց իմ տրամադրվածությունը այս դեպքում որևէ մեկը հաշվի չի առնել, որովհետև մենք 21-րդ տարում ենք ապրում եւ այդ ժամանակին համահունչ քայլելը այսպես թե այնպես ստացում է, ինչպես ասում են երեխաները, հիմա iPad-ներով, պլանշետներով են ծնվում կարծես թե, ինչքան էլ փորձես հեռու պահել, ամեն այնուամենայնիվ չի ստացվում, որովհետև երեխաները օրինակ են վերցնում նաեւ ծնողներից, եթե ես ինքս օրվա ընթացքում շատ հաճախ հեռախոսի մեջ եմ լինում, ես չեմ կարող երեխային բացածրել, որ ես ուղղակի խաղ չեմ խաղում, ես նաև աշխատանք եմ անում հեռախոսի մեջ, ես տարբեր ինֆորմացիա եմ անում եւ այլն, բայց երեխան տեսնում է, որ դու հեռախոսի մեջ ես եւ բնականաբար եթե դու հեռախոսի մեջ ես, ես էլ կլինեմ, իհարկե փորձում եմ սահմանափակել պլանշետներ, խաղեր, հեռախոս եւ այլն, մուլտիկներ վատ իմաստով, որովհետեւ այն ամենը ինչ որ տեղադրվում է YouTube-ում, դու դեռ երեխա չունես արտակ եւ չես պատկերացնի դիտելիություն հավաքելու համար ինչ տեսակի բարի բունի իմաստով տափակություններ են նկարահանում երեխաների ուղեղի վրա վատ առումով անդրադառնում եւ նրանք անթատ այսպես նստած այդ նույն հիմարությունը, որը բան չի սովորեցնում, չի ուսուցանում, որովե չգիտեմ այն բարությունը չկա, որը հիմնականում մուլտֆիլմերում են դինում, մի խոսքով փորձում եմ զերծ պահել, բավականին տեղեկացված եմ, քանի որ ունեմ փոքրիկ զարմիկներ եւ մեծ ժամանակ եմ անցկացնում զարմիկներիս հետ, գոնե շատ ուրեմն հաստատ կիմանաս, տեսել եմ գրեթե բոլոր այն մուլտերը, որոնք ոչնչի մասին են կամ իրականում այնպիսի բաների մասին են, որ մուլտեր չի կարելի անվանել, ընդհանրապես պետք չէ երեխաներին իմանալ դրա մասին, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել, կան դասերակցական խաղեր, հա, դրա մասին եւս պետք է խոսել անպայման, կան դասերակցական խաղեր եւ եթե դուք ուսուցողական նաեւ խաղեր, նաեւ ուսուցողական իհարկե, եւ եթե հասկանում եք, որ ձեր երեխան առանց համակարգչի կամ առանց հեռախոսի կամ առանց պլանշետի չի կարողանում եւ պետք է ինչ որ պահից պարտադիր օգտագործի հեռախոս կամ պլանշետ, գոնե այդ դեպքում կարելի է գտնել այնպիսի խաղեր, այնպիսի մուլտեր, որոնք գոնե կզարգացնեն երեխաներին, նրանք հիմնականում իհարկե վճարովի են, մի քանի օր անվճար տարբերակով տալիս է, հետո վճարովի են, բայց կարելի է այս դեպքում գումար չխնայել, որովհետև օրինակ ես նմանատիպ մի խաղ քաշել էի պլանշետի մեջ, անգլերեն էր սովորեցնում եւ բավականին շատ բար սովորեցրեց մոտավորապես 1 շաբաթվա ընթացքում, գույները, մեքենաների տեսակներ եւ այլն, նույնիսկ երեխան արդեն ոգևորված, որովհետեւ խաղային տարբերակով է այնտեղ ամեն ինչ բացատրում, իհարկե նաեւ լավի մասին պետք է խոսել, ամեն ինչ չէ որ միշտ վատ է եւ պետք է մոտավորապես պատկերացնում, բայց ինչ է եղել, ինչ է եղել, դու ներբեռնել ես խաղը, չէ՞ դեպի ինքներ գտել, ինքներ գտել։ Թեկուզ, ներբեռնվել էր խաղը, հետո անցել էր մոտավորապես մի քանի շաբաթ եւ քարտից սկսել էր գումար կորզվել։ Չէ, չէ, այնտեղ մենք չէ, մոտ օրինակ այդպես եղել է։ Տարբերակը չէ, որտեվ այնտեղ հստակ նշվում է, որ 7 օր օրինակ անվճարել լինելու, հետո 7 օրից հետո այսքան գումար արժե, եթե ունես ցանկություն, շարունակում ես, եթե ոչ, խաղերի նկատմամբ ես ավելի շատ ոչ թե համակարգչային խաղեր եմ սիրում, եւ ես ավելի շատ սեղանի խաղեր եմ սիրում, այսպես մարդկանց հետ խաղալ, ինչպես ասում են, եւ ոչ համակարգչում, որովհետեւ հենց այդ շփումն է ինձ հետաքրքիր, այդ էմոցիաները, որոնք տվյալ պահին են, եւ ես ասեմ, որ բավականին էմոցիոնալ եմ եւ սկսում եմ խաղալ, տարվում եմ,
Այսպես ասեմ։ Ես հիմա կտեսնեմ իմ հեռախոսի մեջ ունեմ իմ շատ սիրելի խաղերից մեկը, որը գրեթե բոլորին հայտնի է, շատ հայտնի խաղը։ Ես հիմա միայն garden-ն է, շատերը կիմանան։ Ես քեզ պետք է ասեմ։ IT-ն պատրաստում։ Ես քեզ պետք է ասեմ հոմանիշներ։ Ահա։ Եվ դու պետք է գտնես բառը։ Կա մոտավորապես 50-ից 60 վայրկյան, եւ դու այդ 50-ից 60 վայրկյանում պետք է հասկանանք, քանի բառ կգրահես։ Դե իրականում ինձնից էլ է կախված, ես ինչպես։ Դու ասում ես բառի հոմանիշը, ես ասում եմ ինչ բառ է թաքնված։ Այո, արմատ չեմ օգտագործում, ռուսերեն բառը չեմ կարող ասել։ Հիմա հայերեն տարբերակ է։ Հայերեն տարբերակ է, այո։ Սկսենք։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, քանի որ ինչ դու կսկսես, ես այստեղ նաև կացնաշորը նորից խառնեմ, ըհը։ Իրականում ես խաղեր շատ եմ սիրում եւ փոքր տարիքից էլ շատ եմ սիրել գեյմինգով զբաղվել։ Կան շատ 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 հետաքրքիր խաղեր, որոնք ֆիլմից հետաքրքիր է խաղալը, որովհետեւ շատ հետաքրքիր սցենարական աշխատանքներ են կատարվում, աշխարհամենալուրջ սցենարիստներն են աշխատում այդ խաղերի վրա։ Իրենք շատ հագեցված են տարբեր միջոցներով, մի խոսքով շատ ռեալիստիկ, շատ հետաքրքիր։ Ես սիրում եմ այդպիսի խաղեր խաղալ եւ ֆուտբոլը եմ շատ սիրում խաղալ ընկերներիս հետ միասին, դե որովհետեւ այդպես է ստացվել, փոքր տարիքից խաղացել եմ, ընկերներիս հետ միշտ խաղացել եմ։ Մի խոսքով ես էլ երեք ֆուտբոլ խաղում տղայիս հետ Բաքում եւ անցորդները այսպես նայում էին ինչ է կատարվում, ուղղակի երեխայի հետ խաղում էին, որևէ բան չէր կատարվում։ Գնացինք, ինչը կարող այն բառը, որը որ պատճառ է հանդիսանում քեզ համար, օրինակ, չի ինչ-որ մի բան անել, դա ինչա կոչվում, ինչ է կոչվում։ Օրինակ, ես հիմա ինչ եմ անում։ Պարում եմ։ Չեմ պարում, ինչ որ ձերքս, օրինակ, այստեղից գնաց այստեղ, դա ի՞նչ է նշանակում։ Գործողություն։ Չէ, ուրիշ։ Շարժում։ Ահա, քեզ ինչ է հարկավոր, որ դու օրինակ եմ ասում, սա խառնես։ Ինչ որ պատճառը, այդ պատճառը ո՞նց են ասում։ Այդ բանը հիշի, այդ բառը հիշի, որ ասել էիր։ Շարժումը հիշի։ Քեզ ինչ է պետք, որ դու սա վերցնես, դնես այստեղ։ Ցանկություն։ Չէ, շարժումը հիշի։ Այդ սկզբի մասն է։ Արդյոք արի մեկ օրինակ դու ինձ ասա, որ ես ավելի հստակ հասկանամ ինչի մասին է խոսքը, որովհետև ես երբեք չեմ խաղացել այս բառը։ Օրինակ ես բառը կոնկրետ շարժառիթն է։ Շարժառիթ։ Քեզ ինչ է պետք, օրինակ ես բաժակը տեղաշարժելու համար։ Ես քեզ մի բառի արմատը բացածրեցի շարժվել։ Քեզ շարժառիթ է պետք, որ քիչ այնքան էլ չեմ կիսում կարծիքը։ Դե արի հիմա 0-ից սկսենք։ Արի 0-ից սկսենք։ Դե հիմա ինչ որ մեկի մոտ լավ է ստացում ես խաղալ, ինչ որ մեկի մոտ ավելի վատ, բայց ասեմ, որ ընկերները ասում են, որ իմ մոտ այդքան էլ վատ չի ստացվում։ Հիմա արի մի հատ էլ փորձենք։ Գնացինք։ Մաքուր կամ կեղտոտ։ Հիմա կարճ բառը։ Կեղտ։ Ապրես։ Կեղտ։ Ահա։ Այո։ Շատ տարիներ առաջ հարևան հեռուստատեսություններից մեկում շատ հայտնի սերիալ կար, որտեղ խոսվում էր ինչ որ այսպիսի վատ թաղային հեղինակություններ կային շատ։ Այսպիսի ձայներով էին խոսում բանակում։ Չէ։ Չէ, մի քիչ առաջ։ Այնտեղ հիշում են քեզ։ Բորոգայ, 10 տարոն։ Ես չեմ դիտել, ահա։ Յուրաքանչյուր բան, օրինակ, Սմետանը, Սմետանա, չէ՞, բայց կատնաշորը կարող է լինել ինչ հումքով, ինչ հումքով։ Կատնային։ Չէ, չէ, չէ։ Ավելի յուղային։ Չէ, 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 ավելի երկիր մոլորակի վրա աճեցված, ոչ թե քիմիական տարբերակով։ Օրգանիկ։ Ուրիշ ձև։ Բնական։ Ապրես։ Հարաբերությունները ինչ անել։ Խզել։ Ապրես, ճիշտ է։ Հիմա դե, քանի որ նոր ենք սկսել խաղալ, մոտավորապես 3 բառ։ Ես առաջարկում եմ գովազների ընթացքում էլ խաղալ։ Այո, 3 բառ գուշակեցիր, հիմա առաջարկում դու սկսես ինձ բացատրել։ Հիմա գրվում է, ես ինչ պետք է ասեմ, հա, ճիշտ եմ ասում։ Եվ որը որ ես ասում եմ, դու սեղմում ես այդ բառի վրա։ Հա, ես կարող եմ չսեղմել, որ քոնը քիչ լինի։ Այս տարբերակը, դե, սիրում եմ դաղալություն անել խաղերի համար։ Դե, ճիշտ է, որ մյուսը ես եմ։ Ահա։ Հիմա ինչ ասեմ, չեմ հասկանում ինչ պետք է։ Հա, ես պետք է ասեմ։ Այո, դու պետք է բացատրես։ Եվ այսպես։ Խմում ենք։ Ջուր։ Ամբրան ավելի շատ։ Ըմպելիք։ Ուրիշ տարբերակով։ Ինձ թվում է այդտեղ գովազդ է գրած։ Ինձ թվում է այդտեղ գովազդ է գրած։ Հիմա գովազդ մեր եթերում, որից հետո պարտադիր կվերադառնանք, եթե ժամանակ ունենանք, մի քիչ էլ խաղանք այս հետաքրքիր խաղը։ Այնպես որ մնացեք մեզ հետ։
Շարունակում եմ առաջին ծրագիրը, հարգելի հեռուստադիտողներ, ես նորից խոհանոցում եմ եւ պատրաստում եմ ցուցադրել այն համեղ աղանդերը, որը առաջարկել եմ այսօր ձեզ։ Աղանդերը պատրաստում ենք կաթնաշորով, 400 գրամ կաթնաշոր, 50 գրամ կարագ, կոկոսի փոշի, 50 գրամ, 50 գրամ շաքարի փոշի եւ վանիլին։ Այս ամենը պետք է լավ խառնել, ինչպես արդեն հասկացաք, եթերի սկզում կարագը դեռ լավ հալված չէր, այնպես որ հիմա արդեն կարելի է խառնել։ Ես մի կողմ եմ թողնում, քանի որ այսօր ձեռնոցներ չունեմ, կարծում եմ ինձ կներեք, բայց շատ լավ լվացել եմ ձեռքերը։ Հիմա ձեռքերի օգնությամբ պետք է այս գործողությունը անեմ, հակառակ դեպքում հնարավոր չի լինի։ Շատ լավ հարում ենք կարագը նաև կաթնաշորին եւ իհարկե չմոռանանք շոկոլադի մասին 1 տուփ շոկոլադե անհրաժեշտ առանց միջուկի։ Հալեցրել եմ գոլորշու վրա, այստեղ ավելացնելու եմ նաև կտրատած ընկույզը, բայց մինչ այդ պետք է հետաքրքիր տարբերակով ֆորմաներ ստանալ եւ տեղադրել սառցարանում մոտավորապես, այնտեղ պետք է մնա 30 րոպե։ Հիմա ես ավելի համապատասխան ափսե վերցնեմ սառցարանում տեղադրելու համար, երևի թե այսպեսի սովորական ափսեն հարմար կլինի եւ ամենակարևորը փորձելու եմ ստանալ ֆորմաները։ Դուք ինչ տարբերակով ցանկանում եք, կարող եք պատրաստել, հարգելի հեռուստադիտողներ։ Ես նախընտրում եմ այսպիսի կլորավուն տարբերակով, ի դեպ այս դեպքում, երբ որ ձեռնոցները լինեին, ավելի հեշտ կլիներ, բայց որևէ խնդիր չկա, ես այսպես էլ կկարողանամ ստանալ այն գնդիկները կաթնաշորից, որոնք հետո պատվելու են շոկոլադով եւ կտրատած ընկույզով։ Փորձում ենք հավասար գնդիկներ անել, սա մի փոքր մեծ ստացեց, որովհետեւ մատուցման համար էլ շատ գեղեցիկ տեսքը պարտադիր է, համենայն դեպս ինձ համար, եւ կարծում եմ կան հեռուստադիտողներ, ովքեր կիսում են կարծիքս։ Ահա, եւ ի դեպ նշեմ, որ շատ օգտակար աղանդեր է, այստեղ չենք օգտագործում շաքարավազ, իսկ կաթնաշորով պատրաստված ցանկացած բան բնականաբար շատ օգտակար է։ Թե թեյի հետ կարող եք վայելել, թե սուրճի հետ կարող եք վայելել, հարգելի հեռուստադիտողներ, այստեղ կարագը մի փոքր լավ չի խառնվել, այնպես որ նորից կդիմեմ ձեռքի ուժի, օգնությանը եւ կտրորեմ շատ լավ կարագը։ Ահա, նույն սկզբունքով շարունակում ենք պատրաստել մյուս գնդիկները, ինչպես արդեն նշեցի, եւ տեղափոխելու ենք սառցարան։ Ժամանակը կպահենք միասին, որպեսզի հասկանանք այդքանը բավական է, թե ոչ, որովհետեւ երբեմն նշված ժամկետից մի փոքր ավելի շատ է պետք լինում պահել։ Այնուամենայնիվ հիմա միասին կհասկանանք։ Ահա, քանի որ շոկոլադը մի փոքր ավելի շուտ ես գոլորշու վրա հալեցրի, հարգելի հեռուստադիտողներ, երբ որ ժամանակը գա շոկոլադի մեջ մտցնելու եւ պատելու շոկոլադով, այդ ժամանակ մի փոքր կմիացնենք գազօջախը եւ մի փոքր տաքացնենք, որպեսզի ավելի հեշտ լինի շոկոլադով պատել կաթնաշորով։ Այդ դեպ ռուսերեն տարբերակ կա, որ հենց խանութներում վաճառում են, չգիտեմ հայերեն տարբերակով ինչպես կլինի, սիրոկ, մոտավորապես նման աղանդեր ենք ստանալու։ Ես գնալով մեծացրի գնդիկները, ինչպես նկատում եք, բայց փոքրացնեմ, որպեսզի ինչ որ ձևով պահենք հավասարությունը։ Նաև բաղադրությունը անպայման կգրեմ եւ կտեղադրեմ մեր սոցիալական էջերում։ Ի դեպ, մեր հեռուստադիտողներից, շատ սիրելի հեռուստադիտողներից մեկը մի քանի օր առաջ պատրաստված լավաշների ներքևում, նկարի ներքևի հատվածում մեկնաբանություն էր գրել
իսկ լավաշը որտեղից գնել։ Առաջին հայացքից հարցը միգուցե անհասկանալի թվա, բայց ես հասկացա ինչ նկատի ունի մեր շատ սիրելի հեռուստադիտողը։ Ես այսպես ուղիղ եթերից պատասխանեմ ձեր հարցին։ Այնտեղ եթե վիդեո տարբերակը չեք դիտել, այդ լավաշները որևէ տեղից չեն գնում, որտեղ դա սովորական լավաշեր, պարզապես, որը կարող են գտնել ցանկացած խանութում, պարզապես ես ցուցադրել էի, ինչպես կարելի է կլոր ֆորմաներ ստանալ, եթե տանը ունեիք այդ հատուկ հարմարանքը ֆորմաներ ստանալու, այդպես ավելի հեշտ կլինի, եթե ոչ ես մկրատի օգնությամբ էի ստացել, հետո արդեն ջեռոցի մեջ տեղադրել էի այն հատուկ հարմարանքը, որը կա, ցանցը, դրա վրա տեղադրելով ստացել է այդ նավակները։ Եթե սա նկատի ունեիք հարգելու և շատ սիրելի հեռուստադիտող, ապա կարծում եմ, ձեր հարցին տվեցի սպառիչ պատասխան, թեպետ ես համոզված եմ, որ հետո տեսել եք նաև վիդեո տարբերակը և այնտեղ ավելի հասկանալի է դարձել, թե ինչպես են պատրաստվել լավաշները։ Այս մեկը, որը պատրաստել էի առաջինը, ամենափոքրն է ստացվել, այնպես որ քանի դեռ կա այստեղ կաթնաշորով պատրաստված այս համեղությունը, ես մի փոքր կմեծացնեմ, որպեսզի ամեն ինչ լինի էսթետ, գեղեցիկ և հավասար։ Հիմա պետք է այս ամենը տեղափոխել սառցարան, իսկ դրա համար ես պետք է նախ իմ ձեռքերը կարողանամ մաքրել, ամեն դեպքում ես հիմա կփորձեմ, եւս մեկ անգամ նշեմ, որ շատ ավելի հարմար կլինի ձեռնոցով աշխատել այս պարագայում, ավելի հեշտ կստացվի ֆորմաներ ստանալ, ի դեպ կարող եք նաև կլոր ֆորմայի փոխարեն երկարովուն ֆորմաներով պատրաստել այս աղանդերը։ Հիմա ես տեղափոխեմ սառցարան և այստեղ թողնենք 30 ժոպե։ Հիմա ժամը քանիսն է։ Հիմա ժամը մոտավորապես 11:00-ից, ճիշտ եմ ասում ժամը, այո, 11:18, մոտավորապես 11:20, միջև հաղորդման ավարտը ես կհասցնեմ վերջնական տեսքի բերել, իդեպ այստեղ շոկոլադին, որ արդեն հալված է, ընդհանրապես ավելացնելու են կտրատած ընկույզը, տեսնում ես ինչ մաքուր, դա մատանին է, որ ես հանեցի, որովհետև պետք է ֆորմաներ ստանայի կաթնաշորից, շատ սազում էի միջայլոց, և վերջի գրեթե աշխատանք ավարտված է, պարզապես պետք է, ինձնից կարող ես հեռու մնալ, պարզապես պետք է սառցարանից անել 30 րոպեից հետո, և այդ գնդիկները, որոնք ես ստացած ձեռքի օգնությամբ, այդ ֆորմաները, այսպես թաթախել շոկոլադով ընկույզի մեջ և նորից դնել սառնարանում և վայելել օրվա ընթացքում թե սուրճի հետ և թեյի հետ։ Արդյոք ես առաջարկում եմ, դու շարունակես, ես գնամ ձեռքերս շատ արագ լվանամ, հետ գամ։ Դու գնա ձեռքերդ շատ արագ, շնորհակալություն, մաքրի և հետարի, իսկ ես իհարկե շատ կարևոր ասելիք ունեմ այս պահին, եթե ձմեռ է, իսկ այս պահին ձմեռ է, և դուք մրսում եք, և մի քիչ վատառող չեք, և դա էլ կապ չունի, եթե ցանկություն ունեք ջերմանալու, ամենալավ միջոցը ջերմանալու, դա ձիլմահ թեյերն են, կարող եք վայելել ամենաշատ համային տեսականիով բոլորի քիմքին հաճելի, կարող են գտնել ցանկացած համ, որը որ իրենց սիրտը կմխիթարի, մի խոսքով ձիլմահ թեյեր, ցեյլոնյան, շատ դժվար է միշտ այս բառը արտաբերում, բայց ոնց որ այս անգամ ստացվեց, մի խոսքով կարելի է ամեն բավականություն ստանալ ձիլմահ թեյի հետ, նստել պատուհանի գոքին, մի բաժակ ձիլմահով, այսպես ինչ-որ գիրք վերցնել, քանի որ այսօր մենք խոսում ենք գրքերից, մի քիչ մշակույթային էր, այսպես բոհեմական վայելել այդ թեյը, գիրք ընթերցել և հաճույք ստանալ կյանքից։ Մյուս բանը, որի մասին որ ուզում եմ խոսել, դա ամենաարագ առաքման ծառայությունն է, դե միանշանակ գլովոյի մասին է խոսքը գնում, եթե ուզում եք շատ արագ ձեր սրտի ուտեստը, ձեր սրտի, ոնց ասեմ, ձեր սրտի ապրանքանիշը առաքեն ձեր տուն, միանշանակ դրա համար հարկավոր է դիմել գլովոյի ծառայությանը։ Ինչ ենք անում, ներբերնում ենք հավելվածը մեր հեռախոսի մեջ, պարտադիր ստանում ենք դրա համար բոնուսներ, շատ հետաքրքիր բոնուսներ ենք ստանում, եթե հրավիրում ենք մեր ընկերներին դրանից նույնպես ստանում ենք բոնուսներ, առաջին պատվերը գրանցվում է անվճար, ընդամենը 30 րոպեների ընթացքում յուրաքանչյուր ապրանք մատակարարվում է, և 30 րոպեն դա մաքսիմումն է, ավելի շուտ նույնպես հնարավոր է այս ամենը կազմակերպել, և որը որ ամենակարևորն է, Վանաձորում նույնպես գործում է, Գյումրիում նույնպես գործում է, այնպես որ գլովո կարող եք
ցանկացած տեղ, ցանկացած սրտի մթերք ընդամենը մինչև 30 րոպեների ընթացքում պատվիրել եւ ձեր սրտի մի խոսքով հրամանը կկատարվի։ Եվ իրականում չեմ կարող չխոսել նաեւ ջրի մասին, ջրի ինտրությունը շատ կարևոր է։ Ընտանիքի բոլոր անդամների իմունային համակարգը ամրապնդող հեշտ եւ լավագույն միջոցը ֆիթ ջուրն է։ Այն իր բաղադրիչների շնորհիվ բարելավում է տեսողությունը, լավացնում նյութափոխանակությունը եւ պայքարում հոգնածության դեմ։ Ֆիթ ջուր կարող եք գտնել բոլոր խանութներում, սուպերմարկետներում, կարող եք տալ ձեր երեխաներին, երեխաների համար նույնպես շատ նպաստավոր է, մի խոսքով առողջ լինելու համար օգտագործում ենք ֆիթ ջուր։ Իմ գործընկերուհին Անին այլևս գալիս է տաղավար, ես այլևս կարոտ եի տացում այստեղ։ Մաքուր ձեռքերով ամենակարևորը, դու կարծում ես, մենք ունենք կիսատ թողնված խաղ ունենք մենք, որը որ առաջարկում եմ շարունակել։ Ինչ կարծիք ունես? Շարունակենք։ Եվ քանի որ 30 րոպե պետք է։ Չէ, չեն կարող շարունակել, մենք կշարունակենք տեսահոլովակի ընթացքում։ Այո, որտեվ մենք հերթականությունները ասացին, մենք էլ ներբեռնենք այդ խաղը, որ մեզ էլ հետաքրքիր լինի, էլի։ Դուք դիտում եք տեսահոլովակ, մենք խաղում ենք խաղ։ Երազներ, փուչիկներ, վերցնենք ծաղիկներ, այսպիսի հետաքրքիր դրամատրությամբ ավելի ինչպես բացատրեմ։ Ինչպես բացատրեմ քեզ, մանկական երկերը դրանք ուղղակի հրաշալի են։ Հրաշալի դասյարակչական միջոցներ են։ Իմիջայլոց դու ունես մանկական սիրելի երկեր։ Երազանքների բարի քերի նա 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 նա։ Այո, սիրում եմ Արևիկի այդ կատարում ընդհանրապես։ Բոլոր հայկական մանկական երգերը շատ սիրում եմ, հարգելի հեռուստադիտողներ, բայց ավելի շատ սիրում եմ համեղ աղանդեր ուտել, որը այսօր պատրաստեցինք նաև կաթնաշորով։ Հիմա հալած արդեն շոկոլադի մեջ ավելացնում ենք կտրատած։ Ինձ թվում է շատ եղավ։ Շատ չի եղել։ Կլինի դու մի քիչ մեկ-մեկ իմ կարծիքը հաշվի առնես։ Իրոք շատ եղավ։ Ես այլևս խոհանոցային գուրու, որը կարող է պատրաստել գրեթե ամեն բան, ինչ ասեմ։ Չէ, բավականին լավ է, շատ չէ, ես ուղղակի մեծ ավելի բաժակ էի վերցրել, բայց սա նույնիսկ բաժակ վերցնելու կարիք էլ չէ։ Լցնենք բաժակի մեջ, հարգելի հեռուստադիտողներ, դու կարող ես արդեն սարցարանից բերել կաթնաշորով գնդիկները, որոնք հուսով եմ արդեն բավականաչափ սառել են, եւ հիմա կցուցադրեմ արդեն վերջնական ինչ ենք անելու, հարգելի հեռուստադիտողներ։ Բաղադրատոմսը կարող եք նաև գտնել մեր Instagram-յան եւ Facebook-յան էջերում։ Տեսնենք այսքանը կարծես թե բավական կլինի, իհարկե վերջնական արդյունքը մի փոքր ավելի ուշ կլինի։ Այս տարբերակով մենք փորձում ենք շոկոլադն է կարծես թե ավելի քիչ։ Դու ասում ես ավելի շատ է, ավելի շատ է, բայց ոչ, շոկոլադը քիչ է։ Ես ընկույզը կուզեի քիչ լիներ։ Ընկույզը կուզեի քիչ լիներ, ուրեմն քիչ կտրատեի արտակ։ Արդեն կտրատած ընկույզը չենք թափելու, չէ՞։ Եվ պատտում ենք հաջորդ կողմ։ Ես հիմա մեկը կցուցադրեմ, իսկ վերջնական տեսքը արդեն երևա այն ժամանակ, երբ որ ամենը պատրաստ լինի։ Ամենը պատրաստ լինի, ահա։ Այս տարբերակով տեղադրում ենք մատուցման ափսեի մեջ, նորից այդ տեղանդաշտը։ Շատ գեղեցիկ եւ շատ ախորժելի տեսք ունի իմիջայլոց։ Եվ ամբողջը նույն սկզբունքով շոկոլադով պատում ենք, եթե իհարկե կբավականացնի մեր այս շոկոլադը, եթե չի բավականացնի, նորից շոկոլադ ենք հալում եւ նույն սկզբունքով մի փոքր ձետ ավելացնելով փորձում ենք նույն ֆորմաները ստանալ։ Եվ նորից իդե պետք է տեղադրել, այսօր նոր տարի է։ Այո, բայց շաբաթվա որ օրն է։ Ուրբաթ է այսօր։ Դա ինչ է նշանակում։ Որ մենք գնում ենք հանգստի։ Այո, երկու օր հանգստ։ Հավայան կղզիներ։ Որից հետո պարտադիր երկու շաբթի օրը վերադառնալու ենք նույն ժամին, առանց ոչ մի փոփոխության։ Վստահ եմ լավ հանգիստ ես կազմակերպել քեզ շաբաթ եւ կիրակի, լսել եմ գնում ես Մալդիվյան կղզիներ։ Ես Հավայան էի որոշել գնալ, բայց Մալդիվյանն էլ ված չէ։ Այնպես որ ով ինչպես որ որոշել է անցկացնել իր հանգիստը, մաղթում ենք հաճելի հանգստյան օրեր, հարգելի հեռուստադիտողներ։ Ամենակարևորը շատ ժպիտներով, շատ դրական եւ լուսավոր մարդկանցով եւ շատ լավ լուրերով օրենք ձեզ մաղթում։ Չմոռանաք երկու շաբթի արդեն հանգստացած դրական լիցքերով միացնել առավոտյան ժամը 9:30-ից առաջին ծրագիրը եւ լինել մեզ հետ միասին։ Մենք կհասցնենք ձեզ կարոտել շաբաթ կիրակի օրերի ընթացքում։ Քանի որ մեր եթերաժամն էլ անսպարտ չէ եւ անսահման չէ, մենք երկու շոկոլադե գնդիկ այլևս հասցրել ենք պատրաստել, մնացածը
կփորձենք պատրաստել քիչ հետո ձեզ մաղթում ենք բարի հանգստյան օրեր որը որ ամենակարևորն է խաղաղ հանգստյան օրեր ներդաշնակ հանգստյան օրեր դե մենք էլ վստահաբար կգնանք ներդաշնակ մի քիչ կհանգստանանք ֆիլմեր կդիտենք իրականում երբեք այդպես չի լինում ավելի ծանրաբեռնված է լինում շաբաթ եւ կիրակի օրերը համենայն դեպս սիրում ենք բոլորիդ անսահման շատ կենթանիներին ուշադրություն դարձրեք մի նեղացրեք փողոցային կենթանիներին եւ որը որ ամենակարևորն է մեր Երևան քաղաքը մաքուր պայք ընդհանրապես Հայաստան աշխարհը մաքուր պայք Հանդիպենք երկու շաբթի, լավ մնացեք։